Ողջույն սիրելի բարեկամներ, Արցախ հրապարակի եթերում հանդիպումն է։ Այսօր ես զրուցում եմ ազգային ժողովի պատգամավոր Արեգնազ Մանուկյանի հետ, բարև ձեզ։ Մանուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Մանուկյան, վերջին օրերին հանրապետության կառավարությունը, նաև ազգային ժողովը զբաղված էր մի հարցով, որը թվում է, թե պետք է կազմակերպեին բոլորովին այլ մարդիկ։ Ես նկատի ունեմ համավարակի դեմ այս գործողությունները, դրա համար կան երևի առողջապահական հիմնարկներ, կան մասնագետներ, որոնք պետք է կազմակերպեին այս գործը, բայց խնդրով զբաղվում է անմիջապես կառավարությունը, այն էլ ոչ մասնագիտորեն, որքան որ ես եմ հասկանում։ Ինչ է կատարվում ըստ ձեզ, մի քանի ուրեմն ես գծեր այդ կառավարության մի քանի քայլեր, որոնք իսկապես կապ չունեն այս համավարակի դեմ պայքարի հետ։ Ուրեմն, որպեսի պատկերացում կազմենք, թե որքան թերի չհաշվարկված, չկշռադատված փնտի մոտեցում են իրենք ցուցաբերել, ընդհանրապես այս վերջին որոշման հետ կապված նկատի ունեմ, որ 14 օրը մեկ պետք է կամ պատվաստման սերտիֆիկատը ներկայացնեն, կամ ՊՇՌ տեստ հանձնեն աշխատող քաղաքացիները, ապա մենք պետք է նկատի ունենանք այն օրենսդրական նախաձեռնությունը, որը իրանք հիմա նոր փորձում են մշակել։ Այսինքն, որոշումը կայացնում են, քաղաքացիներին արդեն իսկ կանգնեցնում են փաստի առաջ և փակուղային իրավիճակում են դնում, հետո նոր օրենսդրական ինչ-որ կարգավորումների միջոցով փորձում են իրավիճակը և իրենց իսկ որոշումը բերել իրավական դաշտ։ Ինչի մասին է խոսքը։ Իրենք քաղաքացիներին ասացին, որ հոկտեմբերի 1-ից այդ որոշումը ուժի մեջ է մտնում և այդ ՊՇՌ տեստ հանձնելու այդ սերտիֆիկատը կամ պատվաստման սերտիֆիկատը արդեն պետք է ներկայացնեն իրենց գործատուներին։ Եվ աշխատող քաղաքացիների մեջ, բացի բնական վախերից և այսպիսի, հա, տարակարծություններից, խուճապ առաջացավ և չգիտեին իրենք պարզապես ինչ անեն և ինչպես թեկուզ հասցնեին անգամ ցանկության դեպքում, ինչպես հասցնեին հոկտեմբերի 1-ին այդ թուղթը ներկայացնեին իրենց գործատուին։ Եվ մենք տեսանք, որ արդեն հերթեր սկսեցին գոյանալ, խուճապային էս իրավիճակը ստեղծվեց և չգիտենք անգամ, թե այդ հերթերում ցավոք սրտի որքան մարդ վարակվեց կորոնավիրուսով, այսինքն հակահամաճարակային իրավիճակը կառավարությունը իր իսկ որոշմամբ ինքը ավելի խորացրեց և ավելի բարդացրեց։ Եվ հիմա նոր արդեն կառավարությունը որոշում է օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, որ գործատուին իրավունք տա չպատվաստված կամ այդ տեստի այդ թուղթը չներկայացնող քաղաքացուն աշխատավարձից զրկի, ընդհանրապես աշխատանքից ազատի և թույլ չտա, որպեսզի ներկայանա աշխատանքի, որովհետև մինչև հիմա առկա օրենսդրական կարգավորումները, օրինակ ասենք աշխատանքային օրենսգրքում, հստակ նշված էր, թե գործատուն որ դեպքերում իրավունք ունի աշխատողին թույլ չտալու, որպեսզի ներկայանա աշխատանքի կամ հեռացնի աշխատանքից։ Այդ որոշումը, կորոնավիրուսի սերտիֆիկատ ներկայացնելու կամ ՊՇՌ տեստ հանձնելու, աշխատանքային օրենսգրքում չկար, իսկ նախարարի որոշումը չի կարող ավելի գերակա լինել, քան ընդունված օրենսդրությունը։ Այսինքն, մենք ունենալու ենք այսպիսի դատական հայցեր, իրավական քաշքշուկներ և այլն, չնայած չեմ կարծում, որ իրավագիտակից քաղաքացիների թիվը շատ մեծ կլիներ, համենայն դեպս այդպիսի քաշքշուկներ էլ կլինեին, և ահա այդ իրավիճակից խուսափելու համար կառավարությունը հիմա հետ ողորմյա է անում և փորձում է ինքը իր որոշումը բերել իրավական դաշտ։ Որքան ես հասկանում եմ, այստեղ վարչարարությամբ են փորձում հարց լուծել, բայց իրականում սա մի խնդիր է, որ կապ ունի մարդու իրավունքների հետ, և ուղղակի չեն կարող պարտադրել վարչական լծակներով, ինչ-որ պարտադրել, որ այդ մարդը անպայման պատվաստվի և կամ հանիրավի զրկվի աշխատանքից իրենց վարչական, ուրեմն, գործողությունների միջոցով։ Եվրախորհրդի ԵԽԽՎ-ն արդեն իսկ դատապարտեց նման մոտեցումը, որ հարկադիր չի կարելի մարդկանց ստիպել, որ պատվաստվեն, բայց իշխանությունները կարծում են, թե իրենց որոշմանը մնացել են հաստատ, և Փաշինյանի վերջին հայտարարությունները բռնեք, դատեք, չգիտեմ, բանտարկեք և այլն, որոնք ուղված էին թերևս այն մարդկանց, որոնք չեն կարողանում, այսպես ասեմ, գործընթացը դնել ռելսերի վրա,
Բայց այնուամենայնիվ այդ մոտեցումը, կարծում եմ, խիստ հակասում է հենց մարդու իրավունքներին և այստեղ արդեն խնդիր ունեն ընդհուպ իրավաբանները, մարդու իրավունքի պաշտպանները։ Ընտրությունների ժամանակ նկատի ունեմ վերջին արտերտ խորհրդարանի։ Նկատենք, նրանք դեռ չեն խոսել։ Մեր մարդու իրավունքների պաշտպանը այս հարցերով նույնիսկ չի խոսել դեռ։ Արտահերթ ընտրությունների ժամանակ Նիկոլ Փաշինյանը բոլոր հանդիպումներում հայտարարում էր, որ տվեք ինձ պողպատե մանդատ, մուրճն էլ թափահարում էր, որպեսզի ես այն իջեցնեմ ընդդիմադիրների գլխին և նրանց հարցերը լուծեմ։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ այդ մուրճը իջնում է հենց իր իսկ քաղաքացիների վրա, անկախ նրանից իրեն ընտրել են, թե չեն ընտրել, որովհետև այս որոշումից տուժում են բոլորը, այդ թվում նաև իրեն ընտրած քաղաքացիները։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը նույն այդ քաղաքացուց ստացած պողպատե մուրճը իջեցնում է հենց այդ քաղաքացու գլխին և պարտադրում է, այնպիսի փակուղային իրավիճակ է ստեղծում, որպիսի նա, անգամ եթե ցանկություն չունի պատվաստվելու, ստիպված գնա և պատվաստվի, կամ այնպիսի ֆինանսական բեռի տակ են դնում այդ պշրը տեստը հանձնելու թղթի հետ կապված, որ նա իր գրպանից գնա և մուծի։ Հայաստան խմբակցությունը այս հարցով արդեն իսկ դիմել է սահմանադրական դատարան և մենք պահանջում ենք, որ առնվազն այդ պշրը տեստ հանձնելու ֆինանսական բեռը պետությունը իր վրա վերցնի և այո, այստեղ նաև մարդու իրավունքների ոտնահարման խնդիր կա։ Գիտեք ինչ, Փաշինյանը այնպես է ներկայացնում, որ այս թեմայով խոսող յուրաքանչյուր մարդ, ով բարձրաձայնում է սրա մասին, ընդհանրապես դեմ է պատվաստումներին։ Ես ի սկզբանե ուզում եմ շեշտել, որ ես պատվաստումներին դեմ չեմ։ Ավելին, ես նշում եմ, որ պատվաստումները վարակների դեմ պայքարելու մինչ այժմ ընդունված, ամբողջ աշխարհում ընդունված ամենաարդյունավետ միջոցն են։ Բայց պատվաստվելու ցանկությունը պետք է լինի մարդունը, հենց իրենը, իր գիտակցված ընտրությունը, ոչ թե պարտադրանքի, հարկադրանքի կամ փակուղային իրավիճակի մեջ դնելու հետևանք։ Կառավարությունը ինքը չի կարողացել այս քարոշչությունը իրականացնել ըստ պատշաճի, և հիմա իր թերացումը ինքը դնում է քաղաքացու ուսերին և այդ բեռի տակ է նրան դնում և նրան է մեղավոր հանում, ասում է, դու այնքան գիտակից չես, որ չես հասկանում, որ պատվաստումը լավ, բայց թե ինչով է լավ բան պատվաստումը, չեն բացատրում հանրամատչելի ձևով, քաղաքացուն չեն բացատրում, դու այնպիսի ծրագրեր իրականացրու, այնպիսի քաղաքականություն մշակիր, այնպես հանրամատչելի ձևով բացատրիր քաղաքացուն և իրեն հուզող հարցերի պատասխանները տուր, որ ինքը արդեն գիտակցված գա այդ որոշման և գնա ու պատվաստվի։ Ես ուզում եմ շեշտել, որ Հայաստանում շատ ցածր մակարդակի է պատվաստումը, եթե համեմատում ես մյուս երկրների հետ, այդ ցուցանիշը շատ ցածր մակարդակի է։ Հետևաբար քաղաքացիների մոտ չկա վստահություն ընդհանրապես կոնկրետ նաև այս կորոնավիրուսի պատվաստման հետ կապված, որովհետև մյուս պատվաստումների դեպքում, օրինակ բոլոր երեխաների, քաղաքացիները տանում են և պատվաստում են, բացառիկ դեպքեր են, որ չեն հրաժարվում են այդ պատվաստումից։ Հետևաբար խնդիրը կոնկրետ կորոնավիրուսի դեպքում է։ Այսինքն կառավարությունը ինքը չի կարողացել պատշաճ քարոզ իրականացնել և մարդկանց բացատրել, թե ինչում է անհրաժեշտությունը, որն է ցուցումները, որոնք են հակացուցումները և այլն։ Եվ նաև իր որոշումների, հակասական հայտարարությունների, իր անլուրջ մոտեցման հետևանքով ինքը բերեց մի այսպիսի իրավիճակի, որ քաղաքացիների մոտ պարզապես հակակրանք առաջացավ ընդհանրապես այս պատվաստման հանդեպ։ Եթե հիշում եք, սկզբնական շրջանում, երբ կորոնավիրուսը նոր էր մտել Հայաստան, ինչպիսի անլուրջ վերաբերմունք էին ցուցաբերում հենց իշխանության ներկայացուցիչները։ Նիկոլ Փաշինյանը ինքը մտնում էր եթեր, ասում էր, ինչ եք մտածում, ժողովուրդ ջան, ձեռքերը մի հատ ալկոգելով ախտահանում եք, հետո էլ կորոնավիրուսը ում շունն է, որ մեր համար ինչ-որ խնդիրներ առաջացնի։ Առողջապահության նախարարը գալիս էր, նստում էր ասուլիսին, երբ որ լրագրողները նրան լրջություն էին նրանից պահանջում, ասում էր այսպես, հա, սարկազմով, հա, ես հիմա եկել եմ, այստեղ հիմա ձեզ բոլորիդ կվարակեմ։ Ու այդքանից հետո իրենք ուզում են, որպիսի մեր քաղաքացիները լուրջ մոտենային, հա, մտավախություններ ունենային և իրենց առողջության մասին ավելի լուրջ մտածեին, չի լինում այդպես, եթե վերևից այդ հիմքը մանավանդ անլուրջ է դրվում, հետագայում արդեն շատ դժվար է այսպես պտտել հետ և ավելի լուրջ մոտեցում սկսել ցուցաբերել։ Ինչ չի կարծում, որ այդ քարոշությունն էլ մի կողմ, այն, որ չեն խոսում մեր լրջագույն մասնագետները, մեր բժիշկները,
դա է նաև պատճառը, որ մարդիկ չեն համոզվում։ Բժիշկները իրականում խոսում են։ Մի բան է կառավարությանը ասել, մի բան է վարչական մեթոդներ կիրառել, մի բան է մասնագետի խոսքը։ Մասնագետները խոսում են, խոսում են, այո, հիմա ներկայացնում են, բարձրաձայնում են այդ մտահոգությունները, բայց մի անգամից հակառեակցիա է առաջանում կառավարությունից եւ ինչպես մնացած բոլոր հարցերում, այնպես են ոտքից գլուխ պտտում եւ այնպես են մանիպուլյացիայի ենթարկում, որ այդ մասնագետները դեմ են ընդհանրապես պատվաստումներին եւ հակապատվաստումային քարոզ են իրականացնում, հետեւաբար իրենք մեղավոր են մահացության դեպքերի հետ կապված։ Բայց մասնագետները շատ, ես էլ եմ զրուցել նրանց հետ, մարդու ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովն էլ է քննարկում կազմակերպել նրանց մասնակցությամբ։ Իրոք շատ լուրջ եւ հետաքրքիր մտահոգություններ էին իրենք ներկայացնում, առողջապահության նախարարն էլ էր ներկա այդ քննարկման մանը եւ որևէ հարցի ինքը պատասխան չտվեց։ Նաեւ թերևս մասնագետ չլինելով, այսինքն օբյեկտիվորեն, որովհետեւ մարդը բժշկության հետ ընդհանրապես առնչություն չունի, բայց առողջապահության նախարար է։ Կամ ես իրեն հարց եմ բարձրացնում, ասում եմ, եթե պատվաստումը մարդու օրգանիզմում հակամարմիններ առաջացնելն է, որպես այդ վարակի դեմ ավելի արդյունավետ պայքարի։ Այդ դեպքում, օրինակ, կորոնավիրուսով վարակված քաղաքացին, ինչու պետք է գնա նորից պատվաստվի, եթե նա ունի բնական հակամարմիններ։ Իդեպ, ըստ նույն մասնագետների, այդ բնական հակամարմինները մի քանի անգամ ավելի արդյունավետ են եւ ավելի ուժեղ են, քան օրինակ պատվաստման դեպքում։ Ինքը ինչ չի կարողանում պատասխանել։ Այդ հարցին չի կարողանում պատասխանել։ Ասում է, դեռ ընդհանրապես ամբողջ աշխարհում որոշված չէ, թե հակամարմինները որքանով բարձր արդյունավետություն ունեն եւ որքան ժամանակ է պահպանվում նրանց այդ արդյունավետությունը, բայց նույնը պատվաստման դեպքում է։ Հետևաբար, ինչու եք դուք ստիպում քաղաքացիներին, որպեսզի գնան պատվաստվեն, բայց օրինակ հակամարմինների արյան անալիզ հանձնելը ձեր որոշման մեջ դուք բացառել եք։ Ինչու է այս խտրականությունը։ Իդեպ ասեմ, եթե այդ անալիզի իմ առաջարկը, եթե օրինակ ընդունվի, դա էլ պետք է լինի անվճար, այսինքն պետությունն էլ պետք է այդ անալիզի վճարը ինքը տա քաղաքացիների փոխարեն, ինքը հոգատա։ Եվ առհասարակ շատ անհասկանալի անվճար պատվաստում եւ վճարովի թեստավորում։ Հասկանում եք հակադրությունը, այսինքն կամ են ասում, կամ պիտի թեստավորվես, կամ պիտի անվճար պատվաստվես, կամ պիտի վճարովի թեստավորվես, այլապես աշխատանքից կհեռացնեն քեզ, ենթադրենք այսպիսի մի բան, բայց դրանք իրար կողքի դնել կարծում եմ ճիշտ չի եւ այստեղ թեստավորման պրոցեսը, եթե անվճար չի, ուրեմն չի կարող նույն հարթության մեջ դրվել, ասենք պատվաստման հետ, հետևաբար այստեղ ինչ որ մեկի շահը կա եւ ինչ որ շահեր հետապնդում են։ Այո, եւ այդ հարցը, երբ որ ես բարձրացրեցի նույն այդ քննարկման ժամանակ, արդարադատության փոխնախարարը կրկին մանիպուլյացիայի ենթարկելով իմ խոսքերը, այսպես էր ասում, որ դուք հակապատվաստումային քարոզ եք ընդհանրապես իրականացնում եւ մենք իրականում քաղաքացիներին անվճար առաջարկում ենք, որպեսզի իրենք տեստավորվեն, այսինքն այսպիսի լավ կառավարություն ենք մենք, որ դա գոնե անվճար ենք անում։ Իսկ եթե դու չես ուզում այդ շանսից օգտվես, արդեն քո իրավունքն է, գնա եւ վճարիր քո հրաժարվելու դիմացը, բայց արդեն մենք քաղաքացուն այսպիսի իրար ոչ հավասար որոշումների եւ այսպիսի փակուղային իրավիճակի հետեւանքով դնում ենք։ Այլընտրանք չենք տալիս։ Այլընտրանք չենք տալիս, այո, որովհետեւ հավասար մենք իրեն հնարավորություններ չենք տալիս։ Այս այն իրենք մանիպուլյացիայի ենթարկում։ Եվ հիմ այստեղ մի հարց էլ կար է 14 օրի հետ կապված, հա, իրենք մինչև ամսի 1-ը թմբկահարում էին, որ պարտադիր պետք է ներկայացվեն, այլապես այսպես դույժերի եւ այլնի կենթարկվեն։ Բայց եկավ ամսի 1-ը եւ պարզվեց, որ հենց նույն կարծեմ արդարադատության նախարարությունը ինքը հայտարարություն երկարաձգել է մինչև 14-ը եւ ոչ թե երկարաձգել է, այլ իրականում հենց սկզբից ամսի 14-ն էր մինչև, բայց իրենք հերթական անգամ հակցնում էին դա քաղաքացիներից եւ ստիպում էին, որպեսի խուճապահար նրանք գնան եւ ամսի միջև ամսի 1-ը այդ տեստերը հանձնեին։ Ու հիմա երբ որ մարդիկ հարց են բարձրացնում, ասում են՝ լավ, ես ստիպված գնացի եւ այդ պշրը տեստը հանձնեցի, հիմա ես նորից պետք է կրկնակի տույժի ենթարկվեմ, այսինքն իմ գրպանից նորից գումար դնեմ եւ գնամ հերթական անգամ վճարեմ։ Ինչի համար, եթե միուսը արդեն կարող է օրինակ ամսի 13-ին, 14-ին հանձնել եւ երկրորդ անգամ փաստորեն ամսվա մեջ այդ ֆինանսական բեռի տակ չընկնի։ Իսկ ինչ է ասում աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարը։ Շատ հեշտությամբ ասում է, ի՞նչ է եղել, թող գնա երկրորդ անգամ հանձնեն։ Հասկա, այսպիսի մոտեցում ունեն իրենք քաղաքացիների հանդեպ։ Այնուհետև քաղաքացիների,
որոնց իրենք սիրում էին, որոնց առաջ խոնարհվում էին, ու այսպիսի ինչ-որ կեղծ վերաբերմունք էին, հա, ցուցաբերում, բայց գործնականում մենք տեսնում ենք, թե իրենք ինչ են անում։ Իմիջայլոց այստեղ նաև խտրականության հարցել կա։ Նույն այդ որոշման մեջ, նաև այս մշակվող նոր նախագծի մեջ, տարբերակում են դնում ազգային ժողովի պատգամավորներ, վարչապետ, նախագահ, դատարանի նախագահներ եւ այլն ազատվում են այս պարտավորությունից։ Տրամաբանությունը ո՞րն է, ու ոչ մի բացատրություն։ Տրամաբանությունը ո՞րն է, վարակը հարցնում է՝ դու վարչապետ ես, ազգային ժողովի պատգամավոր ես, նախագահ ես, թե ինչ ես։ Ինչու եք այսպեսի տարբերակում դնում։ Նույն պատերազմի օրերին իրենք էլի այսպես տարբերակում էին դնում։ Իրենք թաքնվել էին բունկերներում կամ Ստեփանակերտի հյուրանոցում էին սելֆիներ անում, իսկ քաղաքացիներին կոչ էին անում, հորդորում էին եւ տանում էին մահվան բերան։ Իրենք ասում էին՝ դու մենակ ես, բայց զինվորին տանում են եւ բայրակթարների տակ մենակ էին թողնում։ Այստեղ հարցի քաղաքական կողմն էլ կարծում եմ կա։ Բոլոր ուղություններով ծախողած իշխանությունն ավ չէր կարող ինչ-որ հարցում հաջողել, որովհետև դրա հիմքերը նա չունի պարզապես, որովհետև իշխանությունը սկսվում են առաջին աշճանների քարերը դնելուց, բայց այս մարդիկ առանց որևէ քար դնելու իրենց հրճակել են, չգիտեմ ինչ իշխանություններ, եւ ամեն ինչ անում են այնքան, ինչքան իրենք են կարողանում։ Եվ պարզվում է ամեն անգամ ստացվում է այնպես, ինչպես ստացվում է, այսպես խոսքը։ Նույն ձևի ստացվեց նաև կորոնավիրուսի դեմ պայքարը, սկզբում չեն պայքարել, ոչինչ չի արվել, չգիտեմ, հսկայական գումարներ են մսխվել եւ այլն։ Եվ հիմա էլ պաստորեն, երբ որ դեռևս կա տեղ այս հարցը շահարկելու, իշխանությունները չեն խուսափում շահարկել, եւ այսպիսի միջոցներով, այս որոշումներով փորձում են անընդհատ ուրեմն խոսակցության նյութը պահել սեղանի վրա։ Բայց մյուս կողմից էլ Հայաստան դաշինքը եւ խորհրդանական ընդդիմությունը, որը խորհրդարան է անցել այս իշխանություններից ազատվելու իհարկե հիմնական կոչով, այսօր հանկարծ, եթե որևէ հարցով ընդդիմանում է իշխանություններին, անմիջապես հայտնվում են այլ, այսպես ասեմ, թունդ ընդդիմադիրներ եւ ընդդիմությանը մեղադրում, որ դուք ձեր գլխավոր հարցը մոռացել եք, այս հարցով եք զբաղված։ Չգիտեմ, մի տեսակ անելանելի վիճակ չի Հայաստանի համար, այս խմբակցության համար այս իրավիճակը, հիմա թողնենք Նիկոլին հերացները զբաղվեն կորոնավիրուսով։ Ես ձեր խոսքի սկզբին մի փոքր անդրադառնամ, հետո նոր մյուս մասին։ Պատերազմի օրերին հենց այդ նույն խոսքերի համար ես ստուգանվել եմ։ Այսինքն ես ինչ էի գրում իմ Facebook-ում, ասում էի ժողովուրդ, ուշքի եկեք, սթափվեք, մի իշխանություն, որը արդեն իսկ տապալել է կորոնավիրուսի դեմ պատերազմը, չի կարող հաղթել նաև այս պատերազմում։ Եվ 5 րոպե հետո իմ այս գրառումից մեր տուն ոստիկաններ այցելեցին եւ իմ երեխաների աչքի առաջ ինձ տարան ոստիկանության բաժանմունք ու վարչական տուգանքի ենթարկեցին։ Իհարկե հետո ես դա բողոքարկեցի դատարան եւ այս վերջերս դատարանը հաստատեց, որ իրենք իրավունք չունեին այդպիսի տուգանքի ինձ ենթարկելու, որովհետեւ ի սկզբանե կառավարության այդ որոշումը հակասահմանադրական որոշում էր։ Այսինքն բոլոր ոլորտներում ցախողված իշխանությունը չի կարող հաջողել որևէ մի ոլորտում, այսինքն ցենց օրինակի համար, հա, բոլոր ոլորտներում ցախողել են, ինչպես կարող են իրենք կորոնավիրուսի դեմ պայքարում օրինակ հաջողել։ Եվ մենք արդեն փաստացի դա տեսնում ենք։ Ցավոք սրտի մենք տեսանք, որ նաև պարտվեցին իրենք պատերազմը իրենց դգիտության եւ անգրագետ քայլերի հետևանքով, եթե չասենք դավաճանության։ Դա արդեն, ինչպես ասում են, քաղաքական հերձումը ցույց կտա, հետագայում քննությունը ցույց կտա։ Ինչ վերաբերում է արդեն քննադատությանը, այստեղ գիտեք ինչու է նաև այսպիսի իրավիճակ առաջացել։ Հայաստան դաշինքը գնացել էր ընտրությունների իշխանություն փոխելու համար, այո։ Քաղաքացիները մեզ ձայն են տվել իշխանություն վերցնելու համար, բայց ստացվեց այնպես, որ եղավ լրիվ ինչ-որ ուրիշ իրավիճակ, հա։ Մենք ընդդիմադիր դաշտում ենք հիմա, իշխանությունը մնաց իշխանություն ցավոք սրտի։ Ու հիմա բոլորը այսպես մի տեսակ անելանելի վիճակում են, եւ ես շատ եմ ցավում, որ կողքից կան նաև ընդդիմադիր դաշտում գտնվող այլ անձինք, ովքեր շատ լավ հասկանալով այս իրավիճակը, ջուր լցնելով իշխանության ջրաղացին, որովհետև
այլապես այլ տարբերակ չկա, սկսում են քննադատել ընդդիմությանը, փոխանակ հակառակը ամեն ձևով օգնեն, նպաստեն քաղաքացիներին, նաև բացատրեն ստեղծված իրավիճակը, որովհետև շատ բաներ կա, որոնք մենք հիմա ուզում ենք անել, բայց օբյեկտիվ պատճառներով պարզապես չեն կարող իրականացնել, որովհետև լծակներ չունենք, որովհետև իրավիճակը հիմա այդպես ինչ է, որովհետև ժողովուրդն է դեռ թմբիրի մեջ, դուրս չի գալիս փողոց, որովհետև կորոնավիրուսի թվերն են բարձրանում, որովհետև հազարավոր մի բան է, շատ տարբեր, հիմա ես բոլորը չեմ կարող այսպես թվարկել, ցավում եմ, որ նաև այսպես իրավիճակ կա, ովքեր այսպես ձեռքերը փորձում են տակացնել, էլի այս իրավիճակում, եւ վերջերս մենք մամուլից նաև տեղեկացանք, որ Հայաստան խմբակցությունը մարզային այցելություններ է սկսել եւ արդեն մի քանի մարզում եղել է, եթե չեմ սխալվում, մասնավոր Վանաձոր, Արագածոտնի մարզ, այո։ Վանաձոր, այո, Արագածոտնի մարզ, ընդհանրապես բոլոր մարզերում պետք է լինենք։ Ես անձամբ Գյումրի եմ այցելելու, այնտեղ մեր ընտրողների հետ ենք հանդիպելու, նաև փորձում ենք տեղում ծանոթանալ մեր քաղաքացիների խնդիրներին, ընդհանրապես տրամադրությունները հասկանալ, իրենց մտահոգությունները, ինչպես են տեսնում լուծումները եւ այլն, ակտիվացնելու ենք մեր գործունեությունը ընդհանուր, ոչ միայն խմբակցության, այլև ամբողջ դաշինքի, տեսնենք ինչ որ քայլեր ամեն դեպքում սպասվում են։ Իսկ այդ առաջի հանդիպումներից մարդկանց հետաքրքրող այսպես հարցերը կարող եք մատնանշել։ Հարցերը ցավոք ոչ միայն չեն լուծվել, այլև ավելի են խորացել։ Այսինքն ինչ էս եղած հարցերը։ Ինչ էս եղած հարցերը, այո։ Եվ լուծումը կրկին նույնն է, իշխանափոխություն, որին ամեն ձևով պետք է ձգտել եւ հասնել, որովհետեւ եթե այս իշխանությունները շարունակեն մնալ երկրի ղեկին եւ կառավարել այնպես, ինչպես կառավարում են, իսկ այլ կերպ իրենք չեն կարողանում, ապա ցավոք սրտի արդեն մենք կգանք Հայաստանի ընդհանրապես գոյության խնդրի առջև կկանգնենք։ Մենք կորցրեցինք Արցախի ինքնիշխանությունը, կորցրեցինք մեր տարածքները, ցավոք սրտի այդքան զոհ ունեցանք նրանց անգրագետ որոշումների հետևանքով, եւ հիմա Հայաստանից են տարածքներ տալիս, Հայաստանի ինքնիշխանությունն է թուլանում, այսպես շարունակվելու դեպքում մենք շատ աղետալի հետևանքների ենք հանգելու։ Եվ խորհրդարանի ներսում կուզենայի մի հարց տալ խորհրդարանի ներսում տիրող իրավիճակի մասին, այս խորհրդարանն իր աշխատանքները սկսեց բուրըն, այսպես ասեմ, իրադարձություններով, մասնավորապես բանահասավ նաև Շշակրվին եւ Ձեռնակրվի եւ Քաշքշոցի եւ ոստիկան եւ այդ պահապանների մի խոսքով գումարտակի ներխուժմանը խորհրդարանի նիստերի դալիչ, այնտեղ նույնիսկ ընդդիմադիրների նկատմամբ խտրական վերաբերմունքի, որովհետեւ հստակ ասում են ընդդիմադիրները, հստակ նշում էին, որ նրանք ուղղակի գնում էին այսպես նշան բռնած որևէ պարգամավորի ուղղությամբ եւ նրան հերացնում կամ նրան քաշքշում, չգիտեմ, այդպես սկսվեցին նիստերը, բայց դրանից չէի ասի հետք էլ չի մնացել, բայց ինչ որ հանդարտություն այնուամենայնիվ նկատվում է, թե Հայաստան դաշինքի պատգամավորների լեքսիկոնում, բառապաշարում, ելույթներում եւ թե իշխանությունների, որովհետեւ նրանք ի վերջո նաեւ հասկացան, որ ես այդպես եմ մտածում, որ Հայաստան խմբակցության եւ պատիվ ունեմ դաշինքի հետ միասնական ընդդիմության, ուրեմն դեմ այս ճանապարով իրենք չեն կարող երկար քայլել կամ, չգիտեմ, ավելի խորացնել կոնֆլիկտը, եւ նրանք էլ կարծես հանդարտության իջան, թեև առիթը բաց չեն թողնում այնուամենայնիվ էլի կսմթելու։ Իմիջ այլոց այդ ծեծկրտուքի տեսարանին եթե անդրադառնանք, ապա դա ակնհայտ կազմակերպված սադրանք էր իշխանությունների կողմից, որովհետև այն պահին, երբ որ Նիկոլ Փաշինյանը մոտեցավ ամբիոնին եւ խրախուսեց իր թիմակիցների այդ այլանդակ պահվածքը, դրան հաջորդեց արդեն ծեծկրթուքը, եւ եթե մինչեւ այդ որոշակի ինչ որ թեթեւ այսպես բախումներ, երբ որ լինում էին, անվտանգության աշխատակիցները անմիջապես մտնում էին դահլիճ եւ կանգնում էին, պայմանական ասած, այսպես մենք կատակողացնում, աչի միջանցքն էին փակում, հա, եւ բաժանում էին, հա, մենք այս կողմում էինք մնում, իրենք այն կողմում էին մնում եւ թույլ չէին տալիս, որպեսզի այդ բախումը տեղի ունենար, ապա այս անգամ իրենք միտումնավոր ուշ մտան դահլիճ եւ դա ակնհայտ էր, որ իրենց ասվել էր, որ ուշ մտնեին։ Ավելին ես ձեզ ասեմ, մի պահ նույնիսկ մտան, հետո իրենց չգիտեմ այնտեղ ով ասես, չէ, շուտ եք մտել, դեռ ժամանակը չի ըստ սցենարի, մի քիչ էլ ձեր ոտը կախկցեք,
ու արդեն մի քանի րոպե հետո նոր մտան արդեն եւ երբ բանը բանից անցավ եւ ոչ թե արդեն պահեցին իրենց, այլ մեզ էսպես, հա, քաշեցին մի կողմ, մի քանի հոգու թողնելով առաջնագծում, մյուսներս մնացին այդ հետնամասում։ Եվ այսպիսի տեսարան էր, այսինքն ակնհայտ սադրանք էր, ու շատ ծիծաղելի է իմիջայլոց, երբ որ կառավարության հարց ու պատասխանն է լինում, իրենք ազգային ժողովի այդ մեր սեղաններից հավաքում են բոլոր շշերը եւ ալկոգելի տարաները։ Միջև այդ լինում են շշերը բաժակներով եւ այլն։ Հենց Նիկոլ Փաշինյանն է գալիս ազգային ժողով, բոլոր շշերը հավաքում են, այսինքն ակնհայտ այդ մարդու վախերի մասին է դա խոսում։ Իսկ մարդը վախեցած է լինում, երբ որ մեղք է գործած լինում եւ գիտակցում է, որ ինքը պետք է պատասխան տա այդ ամենի համար։ Չեմ ասում պետք է շիշը հարվածես նրա, բայց իր մեջ այդ վախը արդեն իսկ է։ Ինչ վերաբերում է բառապաշարի փոփոխությանը եւ այլն, կոնկրետ իմ մոտ որևէ բան չի փոխվել։ Ես գնացել եմ ազգային ժողով, որպեսզի նպաստեմ իշխանապողությանը իմ ուժերի ներածին չափով, եւ ամեն ինչ անելու եմ այդ ուղությամբ։ Եթե նկատել եք, հենց սկզբից էլ ես շատ սուր բառապաշարով եմ սկսել, որովհետեւ իրոք այդպես եմ մտածում եւ իրոք դա եմ ես զգում այս իշխանությունների հանդեպ, եւ շարունակելու եմ այդպես փոփոխություն։ Ես ինչու այս հարցը տվի, որովհետեւ նաեւ ձեզ դրա մեջ են քննադատում, որ նվազեցրել եք պաթոսը ձեր խոսքի մեջ, այդ հատուկ բառերը, որ օգտագործում եք, այլևս չեք օգտագործում, կան այդպիսի նախկին ընդդիմադիր գործիչներ, որոնք ձեզ մեղադրում են դրա համար։ Թող իրենք պաթոսը բարձրացնեն, թող իրենք սուր խոսեն, թող իրենք ավելի ավելացաներ իրականացնեն, ես միմիայն ուրախ կլինեմ։ Այսինքն իմ գերնպատակը, որպեսզի տեղի ունենա իշխանապողություն եւ Հայաստանը դրվի զարգացման ռելսերի վրա, թե ով դա իրականացնի, արդեն երկրորդական, այսինքն անձերի մասին, հա, արդեն երկրորդական նշանակություն ունի, այստեղ անձերը կարեւոր չեն։ Ավելին ես համարում եմ, որ Հայաստանում անհրաժեշտություն է իշխանապողությունը, եւ այդ իշխանապողությունը պետք է տեղի ունենա նոր ազգային ուժերի կողմից, եւ նոր ծրագրեր պետք է ներկայացնի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Կհանդիպենք, սիրելի բարեկամներ։